Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ այսօր տեղի է ունեցել խորհրդակցություն Արցախյան պատերազմում գերեվարված զինվորականների եւ քաղաքացիական անձանց վերադարձի, անհետ կորածների ճակատագրերի պարզաբանման, ինչպես նաեւ նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների հարցերի վերաբերյալ։ Իր խոսքում վարչապետը նշել է, որ իր հրապարակած ճանապարհային քարտեզի 6-րդ կետը վերաբերում է հենց վերը նշված հարցերին։ Պետք է այս ուղղությամբ շատ ինտենսիվ աշխատանք կատարենք, պետք է հոգտանել, որ մենք ընտանիքների անդամներին տեղեկացնենք, թե ինչ աշխատանքներ են կատարվում, և չպետք է այնպես լինի, որ քաղաքացիները իրենք ստիպված լինել գնալ տարբեր գերատեսչությունների առաջ ակցիաներ անեն, որպեսզի տեղեկանան իրենց հարազատների հայտնաբերման կամ վերադարձի ուղղությամբ ինչ է արվում։ Վարչապետ Փաշինյանը տեղեկացրել է, որ պատրաստվում է առաջիկայում հանդիպումներ ունենալ անհետ կորած և գերեվարված անձանց ընտանիքների ներկայացուցիչների հետ։ Վարչապետին ներկայացվել են գերեվարված զինվորականների և քաղաքացիական անձանց վերադարձի, անհետ կորածների ճակատագրերի պարզաբանման ուղղությամբ կատարվող աշխատանքները, քննարկվել են անհետ կորածների որոնողական աշխատանքների մեխանիզմները, անդրադարձ է եղել տուժող ընտանիքներին սոցիալ-հոգեբանական աջակցության ուղություններին։ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ ձևավորվել է միջգերատես Չական աշխատանքային խումբ, որը զբաղվում է վերոնշյալ խնդիրների արագ կարգավորմամբ։ Վարչապետն ընդգծել է, որ առաջնահերթ պետք է մշտական, անընդհատ հաղորդակցություն ապահովել գերեվարված զինվորականների և քաղաքացիական անձանց անհետ կորածների ընտանիքների հետ, և այդ նպատակով ձևավորել շուրջօրյա գործող կենտրոն։ Անհետ կորած զինծառայողների ծնողները բողոքի ակցիա են իրականացրել Պաշտպանության նախարարության շենքի դիմաց։ Նրանք պնդել են, որ չեն հեռանալու այնքան ժամանակ, մինչև իրենց պատասխան տվող չլինի։ Ջաբրայելի ծնողներով մենք հավաքվել ենք, այդ ամսի երևի հոկտեմբերի 15-ին դիմում ենք ներկայացել, կուլտուրական ձևով գնացել ենք մեր տները սպասել ենք այդ դիմումի պատասխանների, ոչնչական պատասխան չենք ստացել։ Մի քանի անգամ մենք փորձելով բանանելով, որ հանձնաժողով ստեղծվի այդ հարցը կարգավորվի, իրանք մեզ խաբելով 3-4 անգամ հանձնաժողովի նախագահ փոխվեց, ամեն անգամ 2 ժամանակ են տալիս, որ հարցերին կտան։ Հիմա ամսի 3-ից մեր ծնողների պարտադրությամբ հիմնվեց ես ուլեցու վրա այդ տեղեկատվական կենտրոնը, հավաքագրեցի, բայց իրանք այդ հավաքագրությունից հետո ընդհանրապես աբսոլյուտի ոչ մի գործ չեն կատարել։ Ին տղեն, երեք որ այս գերիներին հանել են, փոքր տղես, որը որ պրիսակ դաժը չի ունեն, այս զինվորների հետ այլ է, իրա դիակ է տան մեջ ա։ Թաղասեր գյուղ Հադրուտ, չգիտեմ։ Բանք գյուղ։ Բանք, այն փոքր տղես այդ է ա, հիմա որ բռնեն այլանդակեն, չգիտեմ, թուրքը կարա հետի անի։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպումների շարք է սկսել գործարար դաշտի ներկայացուցիչների հետ Հայաստանի տնտեսական ակտիվության ներդրումային միջավայրի վերականգնման հարցեր քննարկելու համար։ Այսօր վարչապետը հանդիպել է արդյունաբերողների եւ գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանի, Սիլ կոնցերն ընկերության հիմնադիր Խաչատուր Սուքյասյանի, Ալեքս Հոլդինգ ընկերության հիմնադիր Սամվել Ալեքսանյանի, Սովրանո ընկերության սեփականատեր Արման Սահակյանի, Սպայկա ընկերության սեփականատեր Դավիթ Ղազարյանի, Մենյուեմ ընկերության հիմնադիր Վահան Քերոփյանի հետ։ Քննարկման առանցքում եղել է կառավարություն գործարար միջավայր կապի ամրապնդումը, ներդրումային ծրագրերի շարունակականության ապահովումը, տնտեսական լավատեսության վերականգնումը։ Ձեռք են բերվել կոնկրետ պայմանավորվածություններ, գործարար համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումները կկրեն շարունակական բնույթ։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը անցած շաբաթավերջին հանդիպում է ունեցել հասարակայնության ներկայացուցիչների, այդ թվում քաղաքագետների, վերլուծաբանների, լրագրողների, հասարակական մշակութային գործիչների հետ։ Ավելի քան 2 ժամ տևած զրույցի ընթացքում նախագահ Սարգսյանը եւ հանդիպման մասնակիցները մտքեր են փոխանակել երկրում ստեղծված իրավիճակի, ծառացած բազմաթիվ դժվարությունների, տնտեսական, ներքաղաքական, բարոյահոգեբանական, կորոնավիրուսային առկա ճգնաժամը հաղթահարելու հնարավորությունների մասին։ Ընդգծվել է երկրում կայունության պահպանման կարևորությունը, պետական ինստիտուտների կառույցների համակարգային կայացվածության անհրաժեշտությունը, անդրադարձ է կատարվել հատկապես սոցիալական ցանցերում տիրող անհանդուր ժողականությանը եւ կեղծ լուրերի ու կեղծ օգտատերերի վտանգավոր առատությանը, ժողովրդին պարակտելու հասարակության բևեռացվածության անթույլատրելիությանը։ Հանդիպման մասնակիցները բազմաթիվ հարցեր են ուղղել հանրապետության նախագահին, ինչպես նաեւ արտահայտել իրենց տեսակետները երկրում ստեղծված իրավիճակի եւ դրանից դուրս գալու ելքերի վերաբերյալ։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով Արայիկ Հարությունյանն ազատվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնից, իսկ Վարամ Դումանյանը նշանակվել է այդ պաշտոնին։ Այս մասին տեղեկացրել են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Հույդ անդամ Գեղամ Մանուկյանն անժամկետ հացադուլ է հայտարարել, պահանջելով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այսօր ես հացադուլ հայտարարում եմ ոչ թե օտար հարստահարիչի դեմ, այլ մեր երկրի վարչապետի հրաժարականի պահանջով։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Հույդա Գերագույն մարմնի անդամ Գեղամ Մանուկյանը։ Աստող մոտ 1 տասնորյակի ընթացքում քաղաքական պայքարի բազում փորձեր եղան, որին մասնակից էի նաև ես։ Այն պահանջները, որը ներկայացում էր հասարակության կողմից, քաղաքական ուժերի կողմից, դիտական շրջանակներից, այդ թվում Երևանի պետական համալսարանից, պարտ մարդկանց, շարքային մարդկանց կողմից հստակ է։ Վարչապետը, որը ստորագրել է գաղթագողի, միայնակ, առանց խորհրդակցելու որևէ մեկի հետ, սկսած բանակ, վերջացած կառավարություն, քաղաքական շրջանակներ, ստորագրել է գաղթագողի կապիտուլացիոն մի հայտարարություն։ Շարունակվում է տեղահանվածներին ավտոբուսներով Ստեփանակերտ ճանապարելու գործընթացը։ Արցախցիների վերադարձը հայրենիք կազմակերպվում է ռուս խաղաղապահների ուղեկցությամբ։ Ֆրանսիայից Հայաստան է տեղափոխվել 30 տոննա հումանիտար օգնություն, բժշկական սարքավորումներ, դեղեր արցախցիների համար առաջին անհրաժեշտության պարագաներ։ Հաջորդ ինքնաթիռը կժամանի նոյեմբերի 27-ին։
Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Ասկերանի շրջանի համայնքների ղեկավարների եւ վարչակազմի պատասխանատուների մասնակցությամբ շրջկենտրոնում աշխատանքային ընդլայնված խորհրդակցություն է անցկացրել։ Երկրի ղեկավարն անդրադարձել է սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքներին, շեշտելով, որ օր առաջ պետք է վերականգնել կյանքի բնականոն հունը։ Այս համատեքստում նախագահ Հարությունյանն ընդգծել է, որ հրթիռակոծության հետևանքով ավերածությունների ենթարկված բնակարանների վերանորոգման նպատակով քաղաքաշինության նախարարությունը օպերատիվ միջոցներ կձեռնարկի։ Արայիկ Հարությունյանի խոսքով համայնքներում պետք է արագ ավարտել ազատ բնակ ֆոնդի գույքագրումը, կարճ ժամանակահատվածում կատարել անհրաժեշտ վերանորոգման աշխատանքները, ապահովել այն կենցաղային գույքով եւ մինչեւ հիմնական բնակարանների կառուցումը տրամադրել անօթևան մնացած քաղաքացիներին։ Նա վարչակազմի ղեկավարին տեղում հանձնարարական է տվել Հայաստանում գործող Արցախի կառավարության օպերատիվ շտաբում ունենալ պատասխանատու, ով կզբաղվի շրջանի անօթևան մնացած եւ Հայաստանի տարածքում ժամանակավոր ապաստան գտած բնակիչների սոցիալական խնդիրներով։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև տարեսկզբից դպրոցական եւ նախադպրոցական հիմնարկների աշխատանքների վերսկսմանը, ստեղծված ծանր կացությունը հաղթահարելու նպատակով բնակչությանը սոցիալական երաշխիքների տրամադրմանը, ինչպես նաև աշնանացանի կազմակերպմանը վերաբերող հարցեր։ Խորհրդակցությանը մասնակցել է նաև Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը։ Գյուղապետարան հիշեցնող մետաղյա այս կառույցը, որը խորհրդային տարիներից մնացած վերջին նմուշն է փոքրաշենում, իր տեղն արդեն զիջել է քարե շինությանը։ Երկար տարիներ փոքրաշենը չի ունեցել համայնքային կենտրոն։ Գյուղաբնակները որոշեցին որպես առաջնային ներկայացնել համայնքային կենտրոն ունենալու խնդիրը։ Համայնքը երկար տարիներ չուներ համայնքային կենտրոն, 90-ականներից մնացած տնակներ էին, պայմաններ չկար, սուբվենցիոն ծրագիր ներկայացրինք, ծրագիրն իրականացավ համաֆինանսավորմամբ, 40% պետության ֆինանսավորմամբ, 60% համայնքային, կառուցվավ շենքը։ 2020 թվականի սուբվենցիոն ծրագրով դեռ ընթացքի մեջ են փոքրաշենի վարչական կենտրոնի շենքի կառուցման աշխատանքները։ Ծրագրի ընդհանուր արժողությունը 13,976,000 դրամ է կազմում։ Քարե կառույցի մի մասը կծառայի որպես վարչական մաս, մյուս մասը ժամանցի կենտրոն։ Դե գրոսին ագի գալուփ, իշքան գիտենք, դե մենձերն են, ճայելն են։ Գործերը կբերձեն, զբաղվելու տեղ չկա, լավ է զբաղվելու տեղ եղավ։ Լավ է դենի, ամեն ինչ նոր եղնի, լավ է կեղն էնի, դեղ կա էլի կա հարցեր, ծրագրներ կա, այդ որ կայանը իրականանը ավել լավ կեղն։ Հմի ճայելությունը կրա զբաղվի ստեղ, իր գներ իր անցմար նարդ եկարտ է, շատ գիտեմ, ինչ որ կարևոր էլի, պես, ինչ սեկել։ Հեչ ուր դեղ է, ես պորսիկ չկար իրաս կոմերը, էդ էր։ Մի ավելի լավ բան եկել է, մարդիկ կուկան քաղաքվին, իրանց առօրյան կերեն կերպը։ Մասնաշենքի արտաքին աշխատանքներն արդեն ավարտվել են, մնում է վերջացնել ներքին հարդարումը, որից հետո կքննարկվեն շենքի ջեռոցման ու կահավորման հարցերը։ Ամբողջովին վերջացնելուց հետո հարդարումը, դրսի աշխատանքները, նոր կքննարկվի գույքի հարցը, համայնքի, երևի ինչքան տեղյակեմ, համայնքի միջոցներով դրամադրվի գույքը։ Ջերուցում դեռ քննարկենք, ինչ տարբերակներով կարելի է ջերուցել։ Ամենակարևորը, որ արդեն կա շենքը պատրաստ է, մնացած աշխատանքները թե գույք թե ջերուցում ընթացքում կարգավորվեն հաստատ։ Բակի բարեկարգում եւս կիրականացվի։ Վարպետ Շինարարն ամենայն պատասխանատվությամբ է կատարում իր աշխատանքը, եզրաքարերը տեղադրելիս հաշվի առնելով ամեն մի սանտիմետրը։ Բորդյուր է շարում, բորդյուր։ Եսի կողքերն ենք շարում, հետո արդեն բրուշետք են իրանից նես կշարենք, եսի իրան եղնում է հինարան։ Շատ լավ բանեք էր է, ժողովուրդ ջան, աբրիկ, համայքը շատ շնորհակալ է ձեզնից, շատ հոյակապ բանեք շին է, շարունակելի եղնի թող։ Ավարտից հետո մարմարշեն խոշորացված համայնքի փոքրաշեն բնակավայրը կունենա նոր համայնքային կենտրոն, որը կբարձրացնի ներքին կառավարման վերահսկման գործառույթները, միաժամանակ գյուղաբնակների համար կապահովի ժամանցի վայր հարմարավետ պայմաններով։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, Այսօր։
Նոյեմբերի 18-ին ոստիկանության Ախուրյանի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Շիրակի մարզի գյուղերից մեկում բնակվող մի տղամարդ մեքենայում պահում եւ օգտագործում է թմրամիջոց։ Նույն օրը 58-ամյա տղամարդը հայտնաբերվեց ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանություն։ Օփելի սրահի զննությամբ հայտնաբերվեց պոլիեթիլենային տոպրակի մեջ լցված շուրջ 115 գրամ կանեփանման զանգված։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը կանեփ է քաղել իր օգտագործման համար։ Նշանակվել է փորձակնություն դեպքի հանգամանքը։ Մանկները պարզվում են։ Նոյեմբերի 18-ի երեկոյան ոստիկանության կապանի բաժնում Քաջարան քաղաքի մի բնակչուհի հաղորդում էր տվել, որ հոկտեմբերի 25-ից նոյեմբերի 17-ն ընկած ժամանակահատվածում անհայտ պայմաններում կորցրած իր բանկային քարտից, որի հետ եղել էր նաև գաղտնաբառը, կանխիկացրել են 99,000 դրամ։ Հետաքննություն իրականացնող մարմինը գողությունը կատարած անձի ինքնությունը պարզելու եւ նրան հայտնաբերելու ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկեց։ Ոստիկանները նախճշտեցին, թե բանկի որ մասնաճյուղից էր կանխիկացվել գումարը, ապա կանխիկացնողի արտակին տվյալների մասին մոտավոր պատկերացում կազմելուց հետո պարզեցին նաև նրա ինքնությունը։ Ձերկբերված տվյալների համաձայն գողությունը կատարել էր Կապանի 41-ամյա մի բնակիչ։ Նոյեմբերի 20-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Կապանի բաժին։ Նա խոստովանել է կատարածը։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվել է նաև բանկային քարտը։ Հետաքննությունը շարունակվում է, իսկ մեր քաղաքացիներին հորդորում ենք նման հանցավոր ոտնձգություններից խուսափելու համար գաղտնաբառը չպահել բանկային քարտի հետ։ Նոյեմբերի 18-ին ժամը 9:30-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնեց, որ ժամեր առաջ գողացել են Դավիթ Անհաղթի փողոցի վճարային տերմինալներից մեկի մետաղադրամ ընդունող պարկը։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների օպերատիվ միջոցառումների շնորհիվ հանցագործությունը կար ժամանակում բացահայտվեց։ Պարզվեց, որ գողությունը կատարել են 23 և 33 տարեկան Երևանի բնակիչներ։ Նրանք կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանություն և տվեցին խոստովանական ցուցմունքներ։ Լինգը, որով բացել էին վճարային տերմինալ մետաղադրամ ընդունող պարկը, հայտնաբերվել է դեպքի վայրի մոտակայքում։ 23-ամյա երիտասարդը ձերբակալվել է։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 485 նոր դեպք, ապաքինվել է 1009 քաղաքացի, արձանագրվել է մահվան 24 դեպք, նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 503 է։ Ըստ բրիտանական The Guardian թերթի և Kaiser Health լրատվականի համատեղ հետաքննության COVID-19-ի վրընկումից ի վեր ԱՄՆ-ում մոտ 1400 բուժաշխատող կորցրել է կյանքը։ Մահացած բուժաշխատողների 1/3-ը բուժքույրեր են։ Ըստ հոդվացի բուժաշխատողները տարապում են հիվանդությունից, տրավմայից և գերհոգնածությունից։ The Guardian-ին տված հարցազրույցում վիրահատական բուժքույրն ասել է, որ համավարակի առաջին 2 ամիսների ընթացքում ավելի մեծ թվով մահացածների մարմինները տեսել, քան իր 25 տարվա կարիերայի ընթացքում։ Նա ասել է, մեզնից շատերը հետ տրավմատիկ սթրեսային խանգարում ունեն։ Կիրակի օրը Ջոն Հոպքինսի կենտրոնը հայտնել է, որ աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը գերազանցում է 58 միլիոնը։ Միացյալ Նահանգները շարունակում է մնալ աշխարհում ամենից շատ վարակվածներ ունեցող երկիրը, ունենալով ավելի քան 12 միլիոն վարակված, որին հաջորդում են Հնդկաստանը 9 միլիոն վարակվածով, ապա Բրազիլիան 6 միլիոն վարակվածով։ Թեև վիրուսը շարունակում է տարածվել, այնուամենայնիվ ոչ բոլորն են համաձայն պատվաստանյութ ընդունել։ Իպսոս հաստատության վերջին հարցումները ցույց են տվել, որ աշխարհի շուրջ մարդկանց ընդամենը 73%-ն է համաձայն պատվաստանյութ ընդունել։ Մինչդեռ ամռանը պատրաստակամություն հայտնողների թիվը 4%-ով ավելի բարձր էր։ ԱՄՆ-ի սննդի և դեղամիջոցների կենտրոնը շաբաթ օրը թույլտվություն է շնորել հրատապ դեպքերում COVID-19-ի բուժման համար օգտագործել Regeneron Pharmaceuticals-ի թերապիան, որն ըստ նախագահ Դոնալդ Թրամփի իրեն բուժել է կորոնավիրուսից։ Ուրբաթ օրը ամերիկյան Pfizer և գերմանական BioNTech ընկերությունները դիմել են ԱՄՆ-ի սննդի և դեղամիջոցների կենտրոնին իրենց պատվաստանյութերի օգտագործման հրատապ թույլտվության համար։ Քոսին և Մինան լցվել են Ֆինլանդիայում կորոնավիրուսի դեմ պայքարի գործին։ Խուզարկու շները աշխատանքը սկսել են Հելսինկի Վանտայի օդանավակայանում, իրենց անզուգական հոտառությամբ հայտնաբերելով վիրուսակիր ուղևորներին։
Առաջին արդյունքները հուսադրող են։ Շների միջոցով հայտնաբերման մակարդակը գրեթե համընկնում է գենետիկական ախտորոշման տվյալների հետ։ Օդանավականում կատարված 16-ից 17 000 գենետիկական թեստերի գրեթե 1% դրական է։ Մոտավորապես նույն ցուցանիշը գրանցվել է շների հայտնաբերած դեպքերում, և այդ ցուցանիշները վիճակագրորեն չեն տարբերվում։ Ըստ հետազոտողների, շները նույնիսկ հայտնաբերում են վարակի դեպքեր, որոնց գենետիկական թեստերը բացասական են եղել։ Շների մասնակցությամբ հիվանդությունների հայտնաբերման գիտափորձերը նորություն չեն։ Պրոֆեսոր Ջեյմս Լոգանը աշխատել է շների միջոցով մալարիայի ախտորոշման այդպիսի մի նախագծում։ Շները իրենց ապշեցուցիչ հոտառությամբ կարող են որսալ 8-ում առկա տրիլիոն մասնիկներից մեկը։ Դա նույնն է, եթե մեկ թեյի գդալ շաքարավազը լուծենք երկու օլիմպիական չափի լողավազանների ջրում։ Լոգանը սկսել է ուսումնասիրել շների օգնությամբ կորոնավիրուսի հայտնաբերման հնարավորությունը։ Շները հայտնաբերում են ոչ թե բուն վիրուսը, այլ վարակի պատճառով մեր մարմնի հոտի փոփոխությունները։ Շների մասնակցությամբ կորոնավիրուսի հայտնաբերման փորձարկումները իրականացվում են մի շարք երկրներում, այդ թվում Միացյալ Նահանգներում, Ֆինլանդիայում, Բրիտանիայում և Լիբանանում։ Հետազոտությունների հաջող վերջնական արդյունքների դեպքում այլ երկրներում ևս շներին կներգրավեն ախտորոշման գործում։ Մեծաթիվ մարդկանց արագ թեստավորման անհրաժեշտության դեպքում շները կարող են հրաշալի ծառայություն մատուցել, օրինակ օդանավակայաններում, նավահանգիստներում, երկաթուղային կայարաններում, ինչու ոչ նաև աշխատավայրերում, հիվանդանոցներում կամ դպրոցներում։ Այսպիսով մարդու լավագույն ընկերը շուտով կարող է օգնել պայքարել մարդկության ամենամեծ մարտահրավերներից մեկի դեմ։ Հռոմի Ռոմայի գլխավոր մարզիչ Պաուլո Ֆոնսեկան անդրադարձել է Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտերով հաշվով։ Հենրիկ Մխիթարյանը շատ խելացի խաղացող է, նա կարող է հանդես գալ տարբեր դիրքերում, նրա վերաբերմունքը գործին օրինակելի է, այդ պատճառով ինձ զարմացնում է նրա ցուցադրած խաղը։ Պորտուգալացի մասնագետի խոսքը մեջբերում է ակումբի մամուլի ծառայությունը։ Հանդիպումից հետո լուսանկար է հրապարակել Թվիթերում ու հայտնել, որ գոլերը նվիրում է հայ հերոսներին։ Հայ հերոսների համար գրել է Մխիթարյանը լուսանկարի նկարագրությունում։ Պրոֆեսիոնալ տենիսիստների ասոցիացիան հրապարակել է տարվա ամփոփիչ վարկանիշային աղյուսակը ATP պաշտոնական կայքում։ Սերբ Նովակ Ջոկովիչը շարունակում է մնալ վարկանիշի առաջատարը, իսպանացի Ռաֆայել Նադալը երկրորդ տեղում է, լավագույն երյակը եզրափակում է Դոմինիկ Թիմը։ Նշենք, որ ռուսաստանցի Կարեն Խաչանովը զբաղեցնում է 20-րդ տեղը։ ATP վարկանիշային աղյուսակը հետևյալ տեսքն ունի։ Հարձակվող Ջեյսոն Տատումը կերկարաձգի պայմանագիրը բասկետբոլի ազգային ասոցիացիայի NBA Բոստոնի հետ։ Այս մասին հայտնում է Մամուլը։ 22-ամյա բասկետբոլիստի հետ նոր պայմանագիրը նախատեսված է 5 տարի ժամկետով։ 5 տարվա ընթացքում նա կվաստակի $195 միլիոն։ Տատումը Բոստոնում հանդես է գալիս 2017 թվականից։ Հրաչ Սահակյան, Այսօր։